Охай Баби. Ժամանակով մարդու կնիկեն ալնում ունենում են մի մինուճար տղա։ Իրանք էլ շատ դար նախկատ անճար են ալնում։ Ասու իրան օրը մարդը կացինը վերա ունում էթում մեջ են, պետ կդրում, տանում, ծախում, բերում, ուղլու շաղը պահում։ Սրանց տղեն, որ մեծանումա 10-12 տարեկան դառնում, հերը միտքա անում տանի փեշակի տա, բալի մի զատ սարվի, մարդ դառնա, աշխատանք անի, բերի իրանց պահի։ Մերը սրան ղաբուլ չի լնում։ Այ մարդ, ասումա, ինչ դրա փեշակի վախտնա, դեռ հլապուչ ուրա, մնք էլ տեսնում ես քյասի անճարենք, լավ չի լնի տանես, հեննետ մեջ են, պետ կտրիլ սարվացնես, տղայա, էլի ինչքան չլնի, մեզ պետ կգա։ Լավ, այ կնիկ, ասումա մարդը, որ ռազի չես, փեշակի չեմ տա, կկենամ, ընչանք մեծանա։ Անցակենում մի տարի, երկու տարի, երեք տարի, էլի հոր միտքը փոխվումա։ Կանչումա տղին, այ որդի, ասումա, կուզես քեզ տանեմ փեշակի տամ, խիչ եմ ուզի, այ հեր, ասումա տղեն, համա թե ուզում ես բան սարվեմ, վերջը մի կտոր հացի տեր ըլնեմ, ինձ տար մի ուրիշ քաղաք, ընդե փեշակի տու, որ մորս աչքիցը հեռու ըլնեմ, չգա էլ ետ վեր ունի բերի։ Հերը ղաբուլա ըլնում էդ խոսքին, կնկան ասումա մի քանի բոքուն թխի, որ առավոտը տղին պտի վեր ունի, տանի ուրիշ քաղաք, փեշակի տա։ Կնիկը էս հետ բան չի ասում, հեքսի օրը բոքունը թխումա, տնում խուրջինը, տղի ջուկ թուշը պաչում, հեր ու տղա փետները վեր են ունում, ընկնում ճամփա, էթում են էթում, շատն ու քիչն աստոց գիտա, ընչանք ճաշվա թեքվիլը, հաստում են մի ջրի խրախ։ Հերը տենումա շոքա, շատա զորում, այ որդի, ասումա, արի նստենք մի քիչ հաց մաց ուտենք, դինջանանք, կենանք ընչանք, հովն ընկնի, նոր վեկենանք, էթանք։ Այդ ջրի խրախին նստում են, խուրջինը բացանում, բոքունները գննում աղակները ուտում։ Տղեն մի քանի դուռում, որ դնումա բերանը, ծարավումա, վերա կենում ջրի վրեն, մոզի անում խմում։ Այս ջուրը շատ դիր ա գալի տղին, գլուխը բարձրացնումա, ասում, օխայ, էս ինչ լավ ջուրա։ Այս խոսքի վրեն, այն սհաթը ջրի միջից մի գլուխա էրևում։ Տղա, ասումա, ինչ ես ուզում, խի ես ինձ կանչում։ Քեզով ա կանչում, բաբի, ասումա տղեն, ես հորսի ասում, քեզ հեննա ովա։ Օխայ բաբին, երեսը շուրա տալի տենում խորտ, որ մի մարդ հրենիկ են դիհը նստե, հացա ուտում։ Բարաչողում ախպեր, ասումա, ես տղենքուննա, էդ ուր ես տանում։ Բարով, ասու հազար բարին, ասումա հերը, հա, ես իմ տղենա, տանում եմ տան փեշակի։ Ինձ աշկեր չես տա, ես դրան անենց լավ փեշակ սարվացնեմ, որ քեֆդ գա։ Ինչ փեշակ գիտաս, որ սարվացնես, հարցնումա հերը։ Հանց ինչ փեշակ ասես, գիտամ, կսարվացնեմ։ Լավ, բաս, որ ըտենցա կտամ։ Էնա քանի տարով վեկ ունես։ 4 տարով, ասումա օխայ բաբին։ 4 տարին շատա, արի իմ խաթեր 3 տարի ու կիսով վեկալ։ Լավ, որ ասում ես, քուխաթեր վեկ ունեմ։ Բա որ դիա ձեր տունը, հարցնումա, էս ջրի միջին, ասումա, ախար իմ տղեն, որ մննի ջուրը, կխեղտվի, մի վախի,
asma. Ես անենց կանեմ, որ աղիտ բան չիլնի։ Դե լավ, որ ըտենց հա տար։ Տղի թշերը պաչումա տալի ուստին։ Այ տղա, ձերը տու ինձ, ասումա օխայ պապին։ Մի ձեռով նրա կուռնա բռնում, մեկ էլ թաթխումա ջուրը, անենց թաց-թաց քսում տղի էրեսը։ Աչքերդ խփա, ասումա։ Աչքերը խփելու բաշտան, օխայ բաբին կուռը քաշումը, էրքսով էլ սակվում են ջրի տակը։ Հենց որ հասնում են անտակը, տղա, ասումա, աչքերդ բաց արա։ Տղեն աչքերը բաց ա անում, ինչ տենում։ Լավ, լավ ամարատներ, լավ, լավ տներ, լավ, լավ շենքեր, քոմա ակներից, մարգարտներից, մարջաններից, ես ինչ գիտամ, հազար մի ջուրա անգին քարերից շինոտած, որ ամեն դհից չին ֆրֆրում, շողշողահար գալի, մարդի քեֆին բերում։ Մտիկա տալի, տենում են մի գիհնել, եկա գյուլի բախ, որ ասու ինչ բարուն ու բար ասես միջին լիքը։ Խշերին էլ հո հալ ու հեսապ չկա, ամեն դհից, որ չին խոսում ծլվլում, մարդի խելքը գլխից թրցնումին, թողնում, մի սիրուն, նաշխուն, ակնու արեգակ, հուրի, մալակ, ջահել, ջիվան, աղջիկել, հրենիկ, բաղի միջին սեհրա անում։ Օխայ բաբին ձենա տալի աղջկանը։ Աղջի, ասումա, ախարդազա աշկերտ եմ բերե, արի տես կհավանես, լավա, լավ չի։ Ես աղջիկը, օխայ բաբու աղջիկնա ալնում։ Գալիսա տենում մի սիրուն, մի նախշուն, բոյո բուսաթով տղա, համա ափսոս հակինը քրչ մրչա։ Տենալու բաշտան էդ տղեն մի կաթիլ արինա դառնում, կաթում աղջկա սիրտը։ Էնա օխայ բաբին ասումա։ Աղջի, գնա մի ձեռք թազա շորբ է, հագցրա դրան, ոնց որ գիտաս, զուքա զարդարա։ Աղջիկն էթումա ղութիկը բացանում, մի ձեռք լավ շոր հանում, բերում տղին, ոտից ընչան գլուխ զարդարում, ընդե կաննացնում։ Տղեն թազա շորերը որ հագնումա, դհա սիրունանում, դհա շնոր կնկնում, դհա աղջկանը դիր գալի։ Անցակենում ասենց մի վախտ, տղեն օխայ բաբու կշտին մնումա, նրանից թազա բաներ, թազա հունարներ սարվում, ղշերի ճանավարների լիզունա սարվում, հենները խոսում, հասկանում, էր ուզում էր, էր ձի ուղթ, ալապաստրակ, մախլաս ինչ ուզենար դառնում էր, եպ չէ, հոել ետ ըլնում իսան։ Նրա աղջիկը հո դհա շատ բանա սարվացնում սրան, են թավուր բան էր, որ հերը ըսկի չեր ուզենա սարվացնի։ Ուստեն տանը չելած վախտը, էրքսով էթումին բազումը նստում, ասում խոսում, մասլահատանում, ճանասում, ճանլսում, սերանում։ Աղջիկը տղին խրատա տալի։ Այդ տղա, ասումա, հերս որ քեզ կհարցնի, էս բանը գիտաս, ասա չէ, ֆլան բանը սարվել ես, էլի ասա չէ, մախլաս ինչ կհարցնի, կասես, չեմ գիտա, չլնեմ չիմանամ ասես, սարվել եմ, հա թե չէ իմաց կաց, գլուխդ փորձանք կգա։ Սրանից դենը դու գիտաս, մեղքն ու վարձքը քո շլինքը։ Ասել ընդուր եմ ասում, չունքի ես քեզ սիրում եմ։
Սրանց թողանք ստեսերան են, կան խաբարտանք տղի հորիցը։ Ջրի խրաղին մի քիչ մնում դինջանումը, էլ ետ վեկենում խուրջինը կծում ուսը, պետնարնում ձերը, ընկնում ճամպա, դպա իրանց կեղը։ Իրիկունը մութն ընկնումը հասնումա տուն։ Կնիկը հարցնումա։ Այ մարդ, երեխեն ինչ արիր։ Տվի աշկերտ, ասումա։ Ում, ֆլան մարդին, քանի տարով, 3 տարի ու կիսով, ասումա։ Բերում են հաց ուտում, պրծնում, էնա մարդ ու կնիկ, թեք են ընկնում, քնում։ Լիսանումա թե չէ, էլի մարդը պարանը, կծումա ուսը, կացինը վերունում, էթում մեշ են ծախի։ Ասենց անցկացա մի ամիս, 2 ամիս, 3 ամիս, 6 ամիս, մախլասի մի տարի, օրեն մի օրը կնիկը կպավ մարդի յախեն։ Այ մարդ, ասեց, ախր մենք սովա, ծարավ, կոտորվեցինք, է, հրես մի տարին թամ մեծ, վեկաց գնա, մեր տղին էլա բե, ընչանք համի ինձ սարվելա, անելա բոլիրան։ Այ կնիկ, ասեց մարդը, ես ոնց էթամ բերեմ, ինչ ասեմ նրա ուստին, ախր հենեն, 3 տարի ու կիսով եմ կապնվե, մի տարին հլա նորա թամում։ Այ մարդ, ասեց կնիկը, ուստեն հոմեր գլխի տերը չի, նրան ինչ, գնա ասա, էլ չեմ ուզում տղես, մնա կշտիտ, պրծավ գնաց, վեկալ հենետ բե, աստե էլ ինչ կա, որ ասում ես ֆլանչի բեհմանա։ Խեղճ մարդը տեհավ, կնիկը շատ ա իրա ամալ աջալը կտրե, լավ, ասեց, այ կնիկ, կետամ, համավոր դադար ետ եկա, մեղքը կուշելինքը, դու գիտաս։ Դե որ ըտենց հա, մի քանի բոքոն թխա, հազիր արա, առավոտը վեկենամ, ընկնեմ ճամփա։ Կնիկը բոքոնը թխումա, դնում խուրջինը հազիրանում։ Առավոտը դեր լիսն ու մութը չբաժանված, մարդը վերա կենում, խուրջինը կծում ուսը, պետն առնում ձերը, յալա։ Էթումա, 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 շատ ու քիչն աստոց գիտա, հասնումա ջրի ղրաղը։ Էդ ջրի ղայդեն ղաթի գիտար, մի բուրը վերա ունում, խմում, ասում։ Օխայ, ալբյալը ուստեն դուսա գալի։ Բարով ախպեր, ասումա, ինչ կա, չկա, խերը լնի, յաղուղ ես եկե։ Բարով ասու հազար բարին ուստա, եկել եմ տղիս տանեմ։ Ես քեզ հենա 3 տարի ու կիսով եմ կապնվե, մի տարին հլա նոր աթամում, ոնց կլի ուսենց։ Դե ինչ անենք, մենք էլ քյասի բենք, ապրուս չունենք, կնիկը զորումա, թե գնա տղես բե, հմի կտաս, դու գիտաս, չես տա, էլի դու գիտաս։ Բաս որը տենց հա, ասումա, քյասի բեք, անճարեք, մի զատ կտամ, տարեք, յոլլա գնացեք, ընչանք տղիտ, վադեն թամմի։ Ես ասումա թե չէ, սսկվումա ջրի տակը, մի քիչ կենում, դուրս գալի, հենեն մի էշ բերում։ Ար, ասումա, ես էշը տար, քանի սազու կենթանի եք, սրա դատումը ձեզ հերիք հա, էլ չգաս, ընչանք տղիտ, վադեն թամմի։ Հալբատ ես էշը մի հունար կունենա, ասում ես, քանի սաղ ու կենթանի ենք, մեզ հերիք հա, դե ասա տենանք սրա հունարն ինչա, որ մենք էլ էն ու գյորա ժաշկանք։ Տես, ասեց, սրա հունար նեսա, որ ասես, էշակ զր, ալբյալը կզրա, պոչը կբարցրացնի, կպրթի, կպրթի,
Henna mi hat woski weg gzi. Weg unes, ke tanes, ke harsches. Asens min erku hing, tasse machlas kani zarratznes, amen mi het woski weg unes. Es ases teche, albiale sakwets, el jet jeri taka. Es marte, urach, urach, es nacha karetz, Չոշ հա չոշ, թշեց դպա իրանց գեղը, եկավ, ճամպի կիսին միտ քարեց, արի մի փորձեմ, ասեց, տենամ բալի ուստեն ինձ խապելա։ Են սհատը էշը կանացրեց, էշակ զրր, ասեց, ալբիալը էշը զրրաց, Պտրի հեննա մի ոսկի վեքցեց։ Ոսկին վեք ալավ սրպեց դրետ ջեբը ուրախացավ աշխարով մինելավ։ Եկավ, շատ նու քիչն աստծ գիտա, դեր հլա ճրակ վարոց չեր, հասավ իրանց գեղը։ Եշը քշեց դուզ դպա բազարը, ոսկին խուրդեց, մի սարավ, հացարավ, պան իր առավ, մախլաստան համար զատ մադարավ, բարձեց էշը, եկավ տուն, դուրը ծեցեց, կնիկը դուս եկավ։ Այ մարդ ասեց, բա ուրա մեր երեխեն, ուստեն չտվեց ասեց, ես էշը տարեք, յոլա գնացեք, ընչանք վադեն թամմի։ Քո տունը չքանդվի, ոնց խեղճես ասեց, Էդ ինչ ա, որ դրանով յոլա գնալն ինչ լնի։ Չէ, այ կնիկ ասեց, դու չես գիտա։ Ես էշը են թավուր հունար ունի, որ քանի սաղ ու կենթանի ենք մեզ կպահի։ Որ ասես, էշակ զր, ալբյալը կզրա, կպտրի, կտենաս կպտրի միջին մի ոսկի մախլաս, որ օրը հազար հետ ասենց ասես, իմացկած հազար ոսկի դուս կգցի վեք ունես։ Համի իմացար։ Իմացա, այ մարդ, էդ լավ բանա, համի բոլ կուտենք, կխմենք, քեֆ կանենք, օրես դենը թե էլ ասեմ։ Գնա տղիս բե, ինչ կուզես արա, թող կենա ընչանք վադեն թամմի։ Էշը տարան, գոմումը կապեցին, վրի զատ մադը վեկալան, բերին տուն, կնիկը օջախ արեց, կերակուր էպեց, հատ շինեց, բերեց կերան, կշտացան, ասում փարկ տվին, պարկեցին, քնեցին։ Առավոտը բարլսի հեննա կնիկը վեկացավ, գնաց գոմը, ասեց, տենա մարդիս ասացը ղորթա, թե սուտ։ Էշակ զրր, ասեց, ալբյալը էշը զրաց, պտրի հեննա մի ոսկի վեքցեց, մին էրկու իրեք հինգ հետ զրացրեց, հինգ հետն էլ էշը ոսկի պտրեց։ Կնիկը ուրախ ոսկի կվեկալավ, սրպեց, դրեց ջեբը, բերեց տվեց մարդին, ասեց, հրես, դու հաշատար, Սարք ու կարկ առ, բե մնքել տնամորվենք, քեզ համարել, ինձ համարել մի ձերկ լավ շոր առ, մարխաս ինչ կուզես առ, բե։ Մարդնա ոսկինքն առավ, գնաց բազար, ես առավ, են առավ տան համար, իրանց համար ինչ խելքը կտրեց առավ, բերեց բոլ տունը լցրեց, անցկացավ ասենց մի վախտ, Մարդու կնիկ լավ ուտումին, խմում, քեֆանում, ասկի տղեն մտներն էլ չեր ընկնում։ Օրեն մի օրը կնկասիրտն ուզեց էթա համամ։ Բերեց իրանց էշը փալանեց, փոխնորդի բողջեն դրեց վրեն, նի լավ քշեց եկավ համամ։ Եկավ համամի հայաթումը վեր եկավ, համամչում կանչեց, համամչի ասեց,
eşes mi tar lav teh kapa, yes etam leganam. Bochchen vritsa vekalav, ni matav hamam. Hamam chinel, eşe tarav, mi bahabits kapets, vor chpakhni. Es kanik na legatsav, partsav, shorire hakhav, dusekav, hamam chi, asets eşes be etam. Համամչին էշը բերեց, կնկանը նի հանեց վրեն, նողտեն տվեց ձերը։ Էշակ զրր, ասեց կնիկը, ալբյալը էշը զրրած, պտրեց, պտրի հենը մի ոսկ է վեկցեց։ Համամչի, ասեց վեկալ, ատել կու համամի հախը։ Համամչին ուրախ-ուրախ, ոսկին վեկալավ, սրպեց, դրեց ճեպը։ Խեղճի աչքը մնաց այդ էշի վրեն։ Ոնց ըլնի, ասեց ինքն իրան, ես պտի մի ֆանդով այդ էշը նրա ձեռիցը հանեմ։ Կնկա էննուցը գնաց, լավ մտիկ արեց, տենա էշը ինչ նշան ունի, ինչ չէ։ Մին տեղը տեղին վարավուրդ արեց։ Լավ գտա ֆանդը, ասեց կետամ սրան նման մի էշ կառնեմ, կբերեմ ըստեքը կապեմ, որ մնել եկավ համամ, այն կկապեմ տեղը, կնկա էշը կտանեմ կպահեմ։ Այս հաթը գնաց բազար, հենց դրապես մի էշ առավ, կասենաս օխտն օր հենց այդ կնկա էշն էլ էր, բերեց կոմումը կապեց։ Անցկացավ մի օր, երեք օր, մի շաբաթ, երկու շաբաթ, էլի ես կնկա սիրտն ուզեց էթա համամ։ Էշը փալանեց, բողջեն դրեց վրեն, նի էլավ, քշեց դպա համամ։ Եկավ համամի հայաթումը կաննեց, համանչում կանչեց։ Համամչի, ասեց, տարես էշը սկապա, ես էթամ լեղանամ։ Համամչին էլ զաթի էս էր ուզում։ Ուրախ-ուրախ, էշը նիլավ, կշեց իրանց կոմը։ Ֆանդել հոգիտար, էշակ զրր, ասեց, էշը ալբյալը զրրած մի ոսկի պտրեց։ Համամչին ոսկին վեկելավ, պտրի միջին կոլոլեց, մի ֆանդով դրեց իրա իշի պոչի տակը, բանդարեց, նիլավ եկավ համամ, որ չլնի թե կնիկը դուրս գա, բան ֆահմի կնգա էշն էլ հոթողած իրանց գոմումը կապած։ Եկավ տեհավ, կնիկը լեղաց է, պրծ է, համամիցը նորա դուս գալի։ Համամչի, ասեց կնիկը, էշս բե էթամ։ Համամչին էշը տարավ, աղաքին կաննացրեց։ Կնիկը, որ ասես բան չֆահմեց, հենց իմացավ իրա էշնա։ Նիլավ, էշակ զրր, ասեց։ Սատանական էշը զրրած, պոչը բանցրացրեց, համամչու դրած ոսկին պտրի հեննա վերընկավ։ Ասել կու համամի հախը, ասեց համամչի վեկալ, ասեց ու էշը քշեց եկավ տուն։ Համամչին ուրախությունիցը քիչ էր մնաց է վեր-վեր թռնի, յա կլխ կոնցի տա, որ կնիկը բան չֆահմեց, թողած գնաց, էշը ոտով գլխով մնաց իրան։ Անցկացա մի քանի վախտ, մարդ ու կնիկ իշին էլ չզրացրին, չունքի դեռ հլա փող ունեին։ Որ փողները հատավ, մարդը գնաց իշի կուշտը։ Էշակ զրր, ասեց, տեհապ չի պտրում։ Էլի ասեց, էշակ զրր, էլի զատ դուս չեկավ։ Մին երկու հինգ, տասը ինչ արեց, չարեց չելավ։ Վազեց դպա կնիկը, այ կնիկ, ասեց, յակու ասենց անենցը, էտ ինչ օղիա ես բերե իշի գլուխը, ինչ արի չարի չպտրեց։ Կնիկն էլ եկավ, նա էլ էշակ զրր, ասեց, էլի բան չելավ։ Զրհազր, զրհազր, զրհազր,
մերան չարչարվելոն, իշին բզելոն, ոչ նորորելոն, ասկի նրա այնումն էլ չէր։ Նոր կնիկը մատը կծեց, բալի ասեց կա, չկա, էս էն համամչու բաննա, էլ մարդի բան չէ։ Մարդու կնիկ վեկացան, գնանցին համամչու վրեն կռիվ։ Սրանք նրան ասեցին, նա սրանց։ Կռիվ ղալմաղալ արին, իրար ուշունց տվին, համամչին ոնչ էշ տվեց, ոնչ զատ, դեռ հլա, գյադեկ քանցը վրա արեց, նրանց մի լավ գորսոց տվին, համամիցը դուս արին։ Մարդու կնիկ փոր ու փոշման դեկացան եկան տուն։ Խեղճերն էլան, էլի աղաքվա դար նախքատը, էլի աղաքվա դար նախքատը։ Մարդը ասու իրան օրը, էլի պարանը կցում էր ուսը, կացինը վերունում, էթում մեշեն ծախի։ Բերում ծախում, աշխատանք անում, իրանց գլուխը պահում։ Ասենց յոլա գնացին, ընչանք եկավ, երկու տարի թամ մեծ։ Օրեն մի օրը, էլի կնիկը մարդին դանդու սար արեց։ Այ մարդ, ասեց, ախար մենք սոված ծառավ կոտորվեցինք, ընչանք երբեր մեր երեխեն ուստի կշտին կենա։ Հրես երկու տարին էլ թամ մեծ, վե գնա բե, բալի գա, մեր հավարին հասնի, մեր գլուխը պահի։ Լավ, այ կնիկ, որ ասում ես, ճարս ինչ, պտի էթամ։ Դե մի քանի բոքոն թխա, առավոտը վեկենամ, անգնեմ ճամփա։ Կնիկը բոքոնը թխումա, դնում խուրջինը, հազիր անում, մարդը էն գլխեն վերա կենում, խուրջինը կծում ուսը, փետն առնում ձեռը, յալլա դպա ուստեն։ Էթումա էթում շատնու քիչն աստոզ գիտա։ Հասնումա ջրի խրաղը, ջրից մի բուրը վերունում, խմում, ասում։ Օխայ, ուստեն ալբյալը դուսա գալի, հը, աղբեր, ասումա, էլի էհար դու։ Չէ, ես ասեցի չգաս, ընչանք տղիտ վադեն թամ մի։ Նա էլ վեկալավ, թե ինչ անեմ, ուստաջան, ախր մնքել քյասի բենք, անճարենք, սովա ծառավ կոտորվում ենք, եկել եմ աղաչանք անեմ, տղիս տաս, տանեմ տղա, ինչ կամ չլնի, մեր հավարին կհասնի։ Ախար ես քեզ մի էշ տվի, որ քանի սաղ ու կենթանի եք, նրա դատում նուտեիք, չեր հատնի, բա ինչ արիք։ Բաս չես ասի, ուստաջան, համամչին կնկանս գլուխը թսորվելա, էշը ձեռից նարե, ինչ անեմ, ոչ ու պուչը ըլնի պիս կնիկը, հըն։ Բաս որը տենցա, սաբր արա, ես հրես գալիս եմ, ասեց ու սկվեց ջրի տակը, մի քիչ կացավ, էլ ետ դուս եկավ, հեննեն մի դաստախում բերեց։ Առ, ասեց, ես դաստախումը տար, որ ձեր օխտը պորտնել սրա միջի հացն ուտի, էլի չի հատնի։ Համա լավ մուղատ կացեք, որ ըսել ձերկներիցը չեր թա։ Դատար դաստախունը ախր ոնց ուտենք, հալբասրան մի հունար ունի։ Սարվցրա, որ մնքել էն ու գյորա ժաժգանք։ Եպ կսովածանակ, ասեց, ես դաստախումը կդնեք աղակներդ, կասեք բացվի, ալբյալը կբացվի, հենց ինչ կերակուր ուզեք, ինչ ուզեք միջին կլնի, որ կուտեք կպրծնեք, կասեք խփվի, էլ ետ կխփվի, վեք ունեք կտանեք կպահեք։ Դե գնա, էլ չլնեմ, չիմանամ, գասիմ դուրը, հա, ընչանք տղիտ, վադեն թամմի։ Ասեց էն սհաթը, էլ ետ սկվեց ջրի տակը։ Ես մարդ նա դաստախունը դրեց կռնատակը, ուրախ ուրախ ընկավ ճամփա, էլ ետ դպա իրանց գեղը։ Մի երկու մանդզիլ նորեր անցկացե, բիրդան դաստախունը միտն ընկավ, ասեց, արի մի փորձեմ տենամ, բալդի ուստեն ինձ խապելա։
եկավ, եկավ, միջայր չիման տեղ նստեց, դաստախունը դրեց աղակը, ասեց բացվի։ Ինսը հատը բացվեց, ինչ բացվեց։ Հազար մի ջուրա կերակրներ, հազար մի ջուրա գինանիք, իս ինչ գիտամ, ուտելու ուրիշ բաներ մեջը լիքը։ Խեղճը շշկլվեց, չեր իմանում որն ուտի, որը թողա։ Մի քիչ հարամ զարամ կերավ, չկերավ, էլ ետ ափալ թափալ ասեց խփվի։ Խփվեց, դրեց կռնատակը, վեկացավ գնաց իրաց ճամփեն։ Եկավ, եկավ, շատն ու քիչն աստոց գիտա, մութը գետինը կոխել էր, հասավ գեղը, գնաց իրաց դուռը ծեծեց, կնիկն եկավ, բաց արեց։ Այ մարդ, ուրա, էլի մեր տղին չբերիր, ինչ անեմ այ կնիկ, չտվեց, ասեց, շատը համբերել է, քիչն էլ համբերեք, հրես, ես դաստախունն էլ տվեց, որ սրանով յոլլա ենք, ընչանք վադեն թամմի։ Լավ, դրա հունարն ի՞նչ ա, հարցրեց կնիկը։ Տես, ասեց, սրա հունար նեսա։ Բերեց իրա ու կնկա աղացին փռեց, բացվի, ասեց, ալբիալը բացվեց։ Ինչ ջուրա կերակրներ ասես, ինչ ասես, որ միջին չկար։ Խեղճ կնիկը մորից էլել էր, էս թաբուր կերակրներ ոչ տեղել էր, ոչ կերե։ Ուրախությունիցը քիչ էր մնաց է խելքը գլխիցը թարցնի։ Կուշտ ու կուր կերան, խմեցին, պարծան, մարդն ասեց, խփվի, խփվեց։ Կնիկը վեկալավ, տարավ դրեց, ղութիկը պահեց։ Ասենց մի քանի վաղթ էս դաստախունով յոլա գնացին։ Առավոտ իրիկուն ուտումին, խմում, քեֆանում, դամախ գովրան քաշում։ Օրեն մի օր էլ, որ մարդը մի քանի օրով ուրիշ տեղ էր գնաց է, կնկա բեյն ընգավ, թե պտի էթամ թագավորի կնկանը կանչեմ, բերեմ խոնախ։ Վեկացավ գնաց թագավորի կնկա կուշտը։ «Խի ես եկե, ինչ խնդիր կունես»,  հարցրեց թագավորի կնիկը։ «Խանումը սաղ լինի»,  ասեց, «եկել եմ քեզ, քու նազիր վեզրի կնկանը տանեմ ինձ խոնախ»։ «Ախար դու ով ես»,  հարցրեց թագավորի կնիկը,  «որ մեզ խոնախ ես կանչում»։ «Ես ձեր ռհաթի կնիկն եմ»,  ասեց։ «Ինչ կլնի, որ մի օր էլ ես ձեզ խոնախ արած լնեմ»։ «Լավ, որ այդքան մունա թես անում, էկուց վլան վախտը կգանք»։ «Ձեր տունը որ դիա»,  հարցրեց թագավորի կնիկը։ «Վլան տեղը»,  ասեց։ «Լավ»,  ասեց թագավորի կնիկը։ «Դու գնա, արխի ընկած, էկուց կգանք»։ Թագավորի կնկանը գլուխա տալի, վեկենում գալի տուն։ «Այդ գշերը քնումա»,  առավոտ գշերով գշեր հանա, վերա կենում, դուր, դուս, օթախ, հայատ, քոմմա, ջրջր հանում, սրփոտում, թամզացնում, հազիր անում, ղոնաղների ճամփեն պահում։ Վախտին թագավորի կնիկը, նազիր վեզրի կնիկը, վեր են կենում գալի դրա տունը։ Ինս հաթը դուսա գալի աղակները։ «Համեցեք, համեցեք, բարով, հազար բարի եկեք, իմ տունը ձեզ փեշ քաշա»։ Բերում ա, տակները դոշակ գցում, վրեն նստացնում։ Նստում են, կնանիք են էլի, դեսից, դենից, ըստիան, ընդիան զրիցանում, մասլահատանում, ասում, խոսում, ծիծաղում, ընչանք հացի վախտը գալիս ա։ Այդ կնիկը վերակենում, ղութիկը բացանում, դաստախունը հանում, բերում աղակներին փռում, ինքն էլ կողքներին նստում։ «Բացվի»,  ասում ա, «ենս հաթը դաստախունը, տախունը բացվում ա»։ Հազար մի ջուրա կերակրներ, լավ, լավ գինանիք, լավ, լավ ուտելու բաներ մեջը լիքը։ Որ ով գիտա, թագավորի կնիկը ոչ տեղել էր, ոչ կերե։ «Քոմմա մնում են բերանները բաց, ես դաստախանին մտիկ անելոն»։ Ուտում են, խմում, քեփանում, որ կշտանում են պրծնում, «խփվի»,  ասում ա,
խփվում է վերա ունում տանում պահում հացից յետը մեր ղոնաղները վեր են գնում եթում իրանց տաները ճամփին թակավորի կնիկը իրան միտքա անում ես թակավորի կնիկը լնեմ ասում է այն թավուր դաստախուն չունենամ նա մի ոշպարի կնիկ ունենա ես աստոց Վեկունի ոնց կլի զորովա յա փողով պատի այդ դաստախունը նրա ձեռիցը խլեմ սրանից դենը այդ կնկա հենա լավ սեղ բարեկամանում է նրան իրա կուշտն ա ղոնախ կանչում ինքն էթում նրա կուշտը մի ներկու հինգ տասը որ հենեն լավ դոստանում ա օրեն մի օր էլ մեն մենակ վերակենում էթում նրա տունը Համեցեք, համեցեք, այ խանում, ոնց ես, լավ ես, քեֆըդ, հալըդ, բերումա, դոշակցում տակը, վրեն նստացնում։ Փառք ասում, լավ եմ, դու ոնց ես, ինչ ես անում, ինչ չես անում։ Ասեց, նստում են, երկեն ու բարակ ասում, խոսում, զրիցանում, ընչանք հացի վախտը գալիս ա։ Այդ կնիկն էթում ա, դաստախունը հանում, բերում, փռում, բացանում, ուտում են խմում, քեֆանում, ուրախանում, խնդում, ծիծաղում, ջան ասում, ջան լսում, այդ կնգամարդն էլ այդ օրը տանը չի լինում։ Հացի վախտը թագավորի կնիկը դաստախնի վրեն խոսքա բացանում։ Այդ դաստախունը ասում ա, իմ քեֆը շատ ա բերե, ինչ կլնի, կլնի, արի դու ծախա առնեմ։ Չէ, խանումը սաղլնի, ասում ա կնիկը։ Ես չեմ կարա, դրա ծախիլը մարդիս ձեռին ա։ Լավ, որ չես ծախում, դու գիտաս։ Դե հա, որ կնկանը չկարած խափի, հենեն քնածնելու դեղ էր բերե։ Հանեց, մի ֆանդով մոտացրեց նրա պնչին, թե չէ, ալբիալը կնկաքունը տարավ, քնեց։ Թագավորի կնիկ, դու թագավորի կնիկ։ Դաստախունը անսաս կոլոլա դի կրնատակըտ յալլա դպա ամարաթը։ Այդ կնիկը ընչանք իրիկուն քնածա մնում։ Իրիկունը մտնով մարդը գալիս ա, տենում կնիկը քնած։ Կնկանը բոթում ա, որ վեկացնի։ Այ կնիկ, ձենա տալի, այդ ինչ խաբար ա, Ինչ վախտ ես գտե քնելու, չլնի հիվանդ ես։ Ինչ հալով կնկանը զարթնացնում ա։ Ով է, ես ինչ շատ եմ քննե, ասում ա կնիկը։ Վե, այ կնիկ, դաստախունը բե բաց հաց ուտենք, ախր ես սոված մեռա, ես քան վախտ ա, է։ Կնիկը վերակենում, որ եթա դաստախունը բերի, Դես դաստախուն, դեն դաստախուն, մանա գալի չի գտնում։ Նոր գլխին, ոտին, որ տալիս ա, մարդը գլխի է անկնում։ Այ կնիկ, ես էն էլ խաբարա չլնի, դաստախնի գլուխն էլ էշի օյնն ես խաղացե։ Նոր կնիկը թե հալ նաղել ասենց, ասենց, ասենց բան։ Մարդը շատ ահեն են կռիվանում, ուշունց տալի, համայելուր, բանը բանից անցեր կացե։ Ինչ կարային անի, հոչին է թա թագավորի կնկա վրեն կռիվ։ Ճառները կտրած, տազեն անում, մնում։ Դառնում են էլ առաքվա քյասիբը, էլ աղաքվա քյասիբը։ Մարդը ամեն օր պարանը գցում էր ուսը, կացինը վերունում, էթում մեջ են ցախի, իրիկունը գալի տուն։ Ասենց մի քանի վաղթ ապրում են, ընչանք գալիս ա իրեք տարին թամում, օրեն մի օրը, կնիկը էլի կպնում ա մարդի յախեն։ Այ մարդ, ասում ա, ախր սովա ծարավ կոտորվեցինք, ընչանք էր մեր տղեն ուստի կշտին մնա, ինչ որ կացավ, Բոլա գնա վեկալ բե, գա մեր համարին էլա հասնի։ Լավ, այ կնիկ,
որ ասում ես էթամ։ Դե մի քանի հատ բոքոն թխա, առավոտը վեկենամ, ընգնեմ ճամփա։ Կնիկը բոքոնը թխում ա, դնում խուրջինը, հազիրանում, առավոտը սուրբ ծեքի հեննա, մարդը վերա կենում, խուրջինը քծում ուսը, փետն առնում ձեռը, յալլա դպա ուստի գուշտը։ Էթումա, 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 շատն ու քիչն աստոց գիտա, հասնումա ենջրի խրաղը, մի բուրը ջուրա վերունում, խմում, ասում։ Օխայ, ուստեն ալբիալը դուսա գալի, հը, այ հայ, ասումա, խերլնի, յաղ ուզես եկե, ախր ես քեզ ասեցի, չգաս, ընչանք, տղիտ վադեն թամմի։ Ինչ անեմ, ուստաջան, քյասի բենք, անճարենք, եկել եմ, մուննա թանեմ, տղիս տաս տանեմ։ Ախար ես քեզ դաստախուն տվի, որ քանի սաղ ու կենթանիք, ձեզ հերիք էր, ինչ արիք։ Բա չես ասի, ուստաջան, անել թագավորի կնիկնա եկե, կնկանս խապե, ձեռիցը խլե, տարե, համի մնացել ենք, Քաֆրի փողումը։ Բաս որը տենցա, ասումա, կաց, ես գալիս եմ, ասումա ու ալբիալը սկվում ջրի տակը, մի պուջուր կենում, դուսա գալի մի դդում ձեռին, ար, ասումա, սրանով համքու էշը ետ կառնես, համքու դաստախունը։ Հալբատ, ասումա, ես դդումը մի հուն արկ ունենա, ասա, որ մնքել են ու գյորա ժաժգանք։ Տես, սրա հունար նեսա, վեկ ունես կեթաս, աղակ համամչու կուշտը, կասես, բե էշս դու, տվեց, լավ, չտվեց, դտմին կասես, քոթակ տվեք։ Ես հաթը, նրա միջիցը, երկու ֆոգի դուս կգան, մարդի ձեռին մի-մի դագանակ, կքաշեն դրան տուրթե կտաս, տուրթե կտաս, ենքամ կտան, ալիր աղցան կշինեն, ընչանք, կեթա ինք նիրա ղոշովը, էշտ կբերի կտաք ես։ Նոր կասես, բոլա, էլ ետ են մարդիկը կմնեն դդումը։ Էշտ, որ առար, պրծար, ենա կեթաս թագավորի կնգակուշտը, կասես, դաստախունս դու, տվեց, հո լավ, չտվեց, էլի դդմին կհրամայես, քոթակ տվեք։ Միջի մարդիկը դագանակները ձեռներին դուս կգան, սրանել ենքամ դրբոց կտան, ընչանք ինքն իրա խոշովը կեթա, դաստախունը կբերի կտաք ես։ Նոր կասես, բոլա, էլ ետ կմտնեն դդումը։ Դե, համի գնա, էլ չգաս, ընչանք տղիտ վադեն թամմի, ասեց ու ալբիալը սկվեց ջրի տակը։ Ես մարդնա դդումն առավ, ուրախ ուրախ ընգավ ճամփա, դպա իրանց գեղը։ Եկավ, եկավ, շատն ու քիչն աստոց գիտա, ճամփին ինքն իրան միտք արեց։ Արի, ասեց, մի փորձեմ տենամ, ես դդմի միջին ինչ կա, բալի ուստեն խապելա։ Կաննեց, դդումը դրեց գետինը, ասեց, քոթակ տվեք։ Ասեց, թե չէ, մնել են տեհավ, դդմի միջիցը երկու ֆոգի դուս եկան, մարդի ձեռին մի-մի դագանակ, դես մտիկ տվին, դեն մտիկ տվին, տեհան նրանից սավայի ուրիշ մարդ չկա։ Քաշեցին դրան տուր թե կտաս, տուր թե կտաս, մին երկու հինգ տասը, մախլաս մի լավ ձեր հավան կացած սխկեցին։ Վախլությունիցը խեղճի մտիցնել էր ընգետ թլիսմը, չեր գիտա ինչ ասի, որ ձեռը վեր ունեն իրանից, նոր ինչ հալով միտնա կծե, ասե բոլա, նոր որ էլ ետ մտել են դդումը։
Դդումը վեկալավ, իրա ճամպեն բրնեց, գնաց։ Եկավ, եկավ, շատ նու քիչն աստոս գիտա, հասավ գեղը, գնաց իրանց դուրը ծեծեց, կնիկ նեկավ, բաց արեց։ Այ մարդ, ասեց, էլի դու դատարկ եկար, խիչի բերիր մեր երեխին, ախր ընչանք էր, դե այ կնիկ, ինչ անեմ, չտվեց։ Ես դդում նար, դար, սրանով համ ձեր էշը ետ կարնեք, համ ձեր դաստախունը, յոլլա գնացեք, ընչանք վադեն թամմի։ Այ մարդ, դե շանց դու տենանք, ինչ ա դրա հունարը, որ պտի մեր էշը, մեր դաստախունը ետ առնի։ Մարդը բերեց, դդումը դրեց գետինը, ասեց, «Քոթակ տվեք»։ Ասելու բաշտան դդմի միջիցը մարդիկը դուս եկան, վրա հասան կնգանը, «Տուր թե կտաս, տուր թե կտաս»։ Սրան մի լավ ծեծեցին, ընչանք մարդն ասեց, «Բոլա»։ Նոր որ էլ ետ մտան դդումը։ «Այ մարդ», ասեց կնիկը, «ես լավ է լավ, հեմի որ համամչու ու թակավորի կնկա հախիցը կգանք»։ Մարդ ու կնիկ այդ գշերը քնեցին, առավոտը վեկացան, դդումը վեկալան, գնացին համամչու կուշտը, գնացին տեհան համամը խոլվաթա, որ ասես մարդ մադատ չկա, համամչին էլ ընդե մենակ նստելա։ «Համամչի», ասեց կնիկը, «ախար բոլչի, ինչքան մեր էշը պահեցիր»։ «Չէ, մենք էլ մեղք ենք, բե հմի էլ դու մեզ»։ «Այ կնիկ», ասեց համամչին, «դեռ հլա ինձանի ձեռը չես վեկալե, կորի գլխիցս, ռադիլ, թե չէ որ վեր կացա, ոտու գլուխը ջարդու խուրտ կանեմ»։ «Ոտու գլուխը ջարդիլը ատեից չի լնի», ասեց մարդը, «այ ասենց կլնի»։ Դդումը դրեց գետինը, «Քոթակ տվեք»՝ ասեց։ Էն սհաթը դդմի միջիցը մարդիկը դուս եկան, տագանակները ձեռներին, որ վրա հասան համամչուն, «Տուր թե կտաս, տուր թե կտաս»՝ «Մին, երկու, հինգ, տասը ձեր համան կացած մի լավ»՝ դորսեցին։ «Աման, ասսու սիրուն»՝ ձեն տվեց համամչին, «ինձ պրծացրեք սրանց ձեռիցը, ինչ ուզում եք տամ»։ Նոր մարդն ասեց, «Բոլա»։ Նրանք էլ ետ մտան դդումը։ Համամչին էն սհաթը գնաց, էշը բերեց, տվեց նրանց։ Մարդ ու կնիկ աղաքարին բերին տուն։ Հեքսի օրը դդումը վեկալան, գնացին դպա թագավորի կնիկը։ Մարդը դռանը կանեց, կնիկը դդումն առավ, մտավ թագավորի ամարաթը։ Գնաց տեհավ թագավորի կնիկը, մենակ իրա օթախումը նստած։ «Խանումը սաղլնի», ասեց, «իմ դաստախունը ինչքան բանացրիր, հերիքա»։ «Չէ, մենք էլ քյասի օրեն հացի կարոտենք, բե հմի էլ դու, մենք բանացնենք»։ «Այ կնիկ», ասեց, «ինձ դաստախուն եփ ես տվե, գժվել ես, ինչ ա, գնա կորի, թե չէ նոքարներից վրա կանեմ ենքամ կտան, որ մենց թիքեն անգաջդ կմնա»։ Այդ կնիկը տեհավ, որ խաթրո չի լնում, դդումը հանեց, դրեց գետինը, «Քոթակ տվեք»՝ ասեց։ Էն սհաթը դդմի միջիցը մարդիկը դուս եկան, վրա հասան թագավորի կնկանը, «տուր թե կտաս, տուր թե կտաս»՝ մի լավ սալջարդարին թողին։ «Աման, ասսու սիրուն»՝ ձեն տվեց թագավորի կնիկը, «ինձ ազատա սրանց ձեռիցը, էթամ դաստախունդ բերեմ տամ, առ գնա խաթետ ինձանից քաշա»։ Նոր ասեց, «Բոլա»։ Մարդիկ մտան էլ ետ դդումը։ Թագավորի կնիկը գնաց դաստախունը բերեց, տվեց նրան,
Նայել կոլոլեց, դրեց կռնատակը, թողաց, դուս եկավ։ Մարդու կնիկ ուրախ, ուրախ վեկացան եկան տուն։ Անց կացավ մի քանի վախտ, մի ամիս, երկու ամիս, երեք ամիս, վեց ամիս, մախլասի մի տարի սրանք լավ ապրումին, լավ ուտում, լավ խմում, ըսկի տղեն մտներն էլ չեր ընկնում։ Օրն է մի օրը էլի կնիկը կպավ մարդի յախեն։ «Այ մարդ», ասեց, «ախար մեր տղեն մնաց, դեռ վադիցն էլ կես տարի անցա կացե, վե գնա բե, բոլչի ինչքամ կացավ ուստի կշտին»։ «Լավ ես ասում, այ կնիկ, ճամփի համար բոքոն թխա, էկուց վեկենամ էթամ»։ Կնիկը բոքոնը թխում է, գնում խուրջինը հազիր անում, առավոտը աղոթարանը բացվում է, թե չէ, մարդը վերա կենում, խուրջինը գցում ուսը, փետն առնում ձեռը, ընգնում ճամփա։ «Օխ այ բաբու աղջիկը զաթի իմաստուն էր, ալբիալը իմանում է սրա գալը, տղին թաքուն կանչում է, տանում իրանը փաղը»։ «Տղա», ասում է, «այսօր պտի հերդ գա քեզ տանի, ինչ որ քեզ սավրծրել եմ, գիտաս, հո գիտաս, մնում է մի երկու բան, հրես անել կասեմ, որ անես, գլուխդ փորձանք չի գա»։ Հորս ադատնա, ասում է, «ինչ աշկերտ ունենա, որ վադեն թամ մեծ պրծավ, պտի վերջը նրան ըսպանի, համա ինձ որ ականջանես, ինչ ասեմ անես, քո մի մազն էլա չի թեքվի»։ «Մին, որ ինչ կդառնաս, ձի, ուղտ, ալապաստրակ, մի խոսքով ինչ որ կլնես, քեզ կտանեն ծախելու, թամբահ արա գյամդ, յա նոխտետ հեննետ չտանեն, թե չէ իմազկաց, էնա ուզենաս իսան դառնա, ինչ անես, չանես, չես կարա, հուր հավիտենական հենը անենց կմնաս»։ Վրա երկուսն էլ, որ քեզ ում ուզում են ծախեն, աչքերը ճղրիկ մարդի չծախեն։ Հրես էս երկու բաննի ուզում քեզ ասի, մնացած էլ, հո քոմա դու գիտաս, էլ ինչ ասեմ»։ «Աղջի», ասում է տղեն, «դու որ ինձ այսքան փորձանքից պրծացրիր, այսքան լավություն արիր, ո՞նց անեմ, որ տակիցը դուս գամ»։ «Քո սիրուց սավայի զատ չեմ ուզում քեզանից», ասում է աղջիկը։ «Աստու կշտին շարթ լինի», ասում է տղեն, «թե սաղ մնացի, ես քունն եմ, դու իմը»։ Տղա ու աղջիկ ըստ իրար ճտով են փաթաթվում, տղեն արտասուկ թափում, իրար հեննա մնաց բարով անում, թողում գալի տուն։ Գանք խաբար տանք տղի հորիցը։ «Գալիս ա, գալի», հասնում ջրի ղրաղը, ջրիցը մի բուրը վերա ունում խմում, ասում. «Օխայ, ալբիալը ուստեն դուսա գալի»։ «Հը, խերը լնի», ասում ա, «չլնի եկել ես տղի տանես»։ «Հա, ուստա ջան», ասում ա, «վադիցը դեռ հլա կես տարի էլ անցակաց է, եկել եմ տանեմ»։ «Լավ», ասում ա, «կաց, էթամ բերեմ»։ Կասի ու ալբիալը էլ ետ կսկվի ջրի տակը։ Կեթա աշկերտին կկանչի, «որդի», կասի, «հերդ եկելա քեզ տանի, կեթաս»։ «Ուստա», ասում ա աշկերտը, «որ մուրախաս անես, կեթամ, խիչեմ էթա, մի բան որ վագես թամ էլա, ըստե մնամ, ինչ անեմ»։ «Լավ, որ էթում ես, ես քամ տարի ըստի ես, զատ սարվել ես, որ էթաս հորնմորդ պետքը գաս»։ «Չէ, ուստա», կասի տղեն, «ըսկի զատ չեմ սարվե»։ «Գնա է», կասի ուստեն,
իմ աշկերտների միջին կոմը քիցը կորուպը դու իր, ասկի բաննելա չկարացիր սարվի։ Կասի ու տղի ճակատը կպաչի, տղեն էլ ուստի ձեռը կպաչի, դուս կգան ջրի էրեսը, կբերի կտա հորը, հրես կասի, կու տղեն սաղ սալամատ քեզ եմ տալի, վեկալ տար։ Հերը տղին որ կտենա, կվազի, կպատատվի ճտովը, թշերը կպաչի, լաց կլնի, ինչ կամ չլնի, ջիգյարա, էլի, ես չորս տարի նրան չեր տեհե։ Հեր ու տղա մնաս բարով կանեն, ուստի հենը կթողան կգան։ Մի մանգզիլ որ կգան, տղեն կուզի, իրա հունարը հորը շանց տա։ Հորիցը ետ կնգնի, ալա պաստրակ կդարնա, կվազի հոր աղակը։ Հերը ինչ կամ կչարչարվի, ինչ կանի չի անի, չի կարա կալնի, ալա պաստրակը կպախնի, կմննի մի քարի տակ, կդարնա էլ ետ իսան, կգա հոր էնուցը կհասնի։ Այ որդի, կասի հերը, խի եդացար, նոր մի ալա պաստրակ եկավ, կշտովս անցկացավ, ինչքամ արի չկարացի կալնի, թողաց փախավ, որ ըստե ըլնեիր, հո էրքսով կկալնեինք, կտանեինք տուն, իրիկունը մերդ լավ լազաթինք խորովեր կուտեինք։ Տղեն չի խոսա, արշա չի ինգնի, թե էն ալապաստրակը ինքնա էլ է։ Մխելի տեղ կգան, էլի տղեն հորիցը ետ կնգնի, մի լավ խոչ կդարնա, կվազի հոր աղակը, դես կթրջկոտա, դեն կթրջկոտա, հերը ինչ կամ չարչարվի, էլի չի կարա կալնի, խոչը կպախնի կետա, կմաննի մի քարի տակ, կդարնա իսան, կգա հորը կհասնի։ Այ որդի, կասի հերը, էլի դու գնվեցիր, նոր մի լավ խոչ եկավ, կշտովս անցկացավ, ինչ արի չարի չկարացա կալնի, որ ըստե ըլնեիր, հո էրքսով կկալնեինք, կտանեինք տուն, ղավուրմա կալեինք։ Տղեն էլի լիս չի ինգնի, մախլաս, գլխներդ ինչ ցավացնեմ, ընչանք տուն հասնիլը, տղեն ասենց իրա հունարը կխարշջի, մին ձի կդարնա, մին ղաթիր կդարնա, ես ինչ գիտամ, ուրիշ ճանավար կդարնա, հերը ըսկի չի ֆահմի, թե ատոն քոմմա իրա տղենա։ Կգան, կգան, շատն ու քիչն աստոց գիտա, իրիկունը կհասնեն տուն։ Մերը տղի թշերը կպաչի, աչքերը կպաչի, կնստեն իրալ, հալ կհարցնեն, դեսից դենից կխոսան, մասլահատ կանեն, մերը կեթա դաստախունը կբերի, բաց կանի կուշտ ու կուրկուտեն, կխմեն, կպարկեն, կքնեն։ Առավոտը լիսը կբացվի, թե չէ, տղեն կկանչի հորը։ Այ հեր, կասի, էրեք ճամփին, որ մի ալապաստրակ տեհար, էնա մի ղոչ, էնա մի ձի, մախլաս, ինչ որ տեհար, ատոնք քոմա եսի, ուստիս կշտին էն թավոր հունարեմ սարվե, որ ինչ ուզենամ կլնեմ։ Էր չէ հոել իսան կլնեմ, ընդե կկալնեմ։ Գորդ, գորդ, չես ավատում, հրես կլնեմ խաթիր, կտանես բազար, կծախես, որ կհարցնեն ինչ տամ, ինչ չտամ, կասես հարիր մանեթից պակասով չեմ տա, անել առանց նողտի։ Չլնեմ չիմանամ, նողտես էլ հեննես տաս, հա, թե չէ իմացկաց, էլ ինձ պրծու չկա, հուր հավիտենական, հենց անենց ղաթիր էլ կմնամ։ Ես հո ես, մնել որ ինձ աչքերը ճղրիկ մարդը չծախես, ինչ տա չես տա,
թեկուս քաշովս մի ոսկի էլ տա, չես ծախի, թե չէ տես, գլուխս փորձանք կգա, դու գիտաս։ Տղեն ես կասի ու կլնի մի լավ սիրուն նախշուն ղաթիր, ընդեք կաննի։ Հերը ուրախ ուրախ կնիլնի կտանի բազար, որ ծախի։ Բազարավորը քոմմա կմնան, բերանները բաց, այդ ղաթրին մտիկ անելոն։ Ախպեր, ինչ արժի այդ ղաթիրը, կհարցնեն։ Հարիր մանետ, կասի, առանց նողտի։ Ընդիան մի մարդ դուս կգա, հարիր մանիթը, նախ կհամբրի, աղակը ղաթիրը կառնի։ Ինչ կանի, չի անի, հերը նողտեն չի ծախի, բերնիցը կհանի, կբերի տուն։ Վրիցը մի սհատ չի անցկենա, էր ղաթիրը էլ ետ իսան կլնի, կգա իրանց տունը։ Հեքսի օրը կդառնա մի ուղուխտ, հորը կասի, կտանես, կծախես, իրեք հարիր մանեթից պակասով չես տա։ Հերը ուղտը աղակ կանի, կտանի բազար, իրեք հարերով կծախի, նողտեն էլ վեկ ունի, կբերի։ Հերը դերտուն հասած չի լնի, ուղտն էլ ետ իսան կդառնա, նրանից աղակ կգա տուն։ Օրեն մի օր էլ կդառնա մի քահլանձի, հորը կասի, կտանես, կծախես, որ կհարցնեն ինչ տանք, կասես հինգ հարիր մանետ, գյամնել մտիցը չես գցի, վեկ ունես կբերես։ Հերը ձին կնիլնի, կքշի դպա մեյդանը, բազարավորը քոմա կկիտվեն, կմնան մատ էլած, էդ ձիուն մտիկ անելոն։ Էդ ձին ինչ արժի, կհարցնեն, հինգ հարիր մանետ, կասի, են դեհիցը մի ճղրիկ մարդա դուզ գալի, ասումա, էդ ձին ես առնում եմ, հանումա են սհաթը հինգ հարիր մանեթը նախտ համբրում, ձին ձեռից նառնում։ Ձիու աչքը, որ ընկնումա էդ առնողի էրեսին, ալբյալը լացը գալիսա, ուքուր ուքուր լացա ալնում։ Հերը ուզումա գյամը ձիու բերնիցը հանի, էդ մարդը չի թողում, ասումա, ես ձին առել եմ, գյաննել հենեն եմ առել։ Հերը, որ շատ կռիվ խալմաղալա անում, էդ մարդը հանումա մի հինգ հարիր մանիթելա տալի, առ ասումա, ասել քու գյամի գինը, ռազ ես։ Չէ, ասումա հերը, ռազի չեմ, հինգ հարիր չէ, թեկուզ հազար մանետ տաս, գյամը չեմ ծախի։ Ատե թոփելած մարդիկը քոմմա հորը ղնամիշին անում, թե գյամի մալյատ նինչա, որ չի ծախում, հազիր լավ գինա տալի։ Սա աստիա նա ընդիան, մախլաս մարդը մի դհից, որ չեն ասում, վրա կցում հոր բեինը մննումա, մարդա էլի թամահա անում, բերում գյաննեն ձիու վրեն ծախում, հող նարնում, դնում ջեբը, թողում գալի տուն։ Այդ ճղրիկ մարդը օխայ պաբին էր, որ եկել էր իրա աշկերտի հավարին։ Հենց որ ձին առավ, արծավ ալբյալը նի էլլա վրեն, գլուխը բաց թողած, դես քշեց, դեն քշեց, մի քանի գլուխ ջդիր հազած, մախլասի ենքամ քշեց, ենքամ քշեց, որ քրտինքը խեղճ ձիու պճղներովը վեր էր գալի։ Եկավ, եկավ, հասավ են ջրի ղրաղը, քշեց, նի մտավ ջուրը, սկվեց, ձիու հենա դուս եկավ իրա ամարաթը, աղջնակը ձեն տվեց, աղջի ասեց, մեր են մենց դանակը հրեն, պահրանումնա,
Գնաբե ես ձյուն մորթ եմ։ Դե աղջիկը որ լսեց, ենսահատը գլխի ընկավ, թե բանը ընչումնա։ Գնաց պահրանը մանեկավ, թե հավդանակը սրե, դրելա ընդե, վեկալավ տարավ պահեց, որ հերը մանգա չգտնի։ Եկավ հորն ասեց, թե սախ պահրանը քարուքան դարի, մանեկա, ոնչ դանակ գտա, ոնչ զատ։ Հերը բերեց ձիու գյամը, ղայիմ կապեց սանիցը, գնաց, որ դանակը բերի։ Հերը, որ էթումա, աղջիկն են սհաթը, ձիու գյամը բերնիցը հանումա, հանելու բաշտան ձին ծլկվումա, յալա։ Այ հարայ ձին փախա, ձենա տալի աղջիկը։ Ընչանք օխայ բաբու գալը, տղեն իրա մանգզիլը կտրումա։ Օխայ բաբին գալիսա տենում, ինչ ձի, ինչ զատ, ոնչ ժամկա, ոնչ ժամատեր։ Ալբիալը իրան կցումա ջրի երեսը։ Տենում հրենիկ տղեն դարելա մի աղվես, ոնցա փախնում, ոնցա փախնում, ոնց որ մի քյուլա։ Ալբիալը ինքն էլ դառնումա թազի, անգնում էննուցը։ Տղեն մի վաղտ եդա մտիկ տալի, տենումա ուստեն թաղի ատարը էննուցը կրնկում, որ դե որա իրան հասվե հասա։ Դառնումա մի սիրուն, նախշուն աղունիկ, թռնում, ուստեն տենումա տղեն աղունիկ դառավ, թռավ, ինքն էլ ղրղիա դառնում, ընկնում էննուցը։ Տղեն եդամատիկ տալի, տենում ուստեն ղրղիա դառը, հակալ հակալա քցում, որ կալնի, հայդե հայդ թռնումա, հասնում մի գեղ։ Տենումա մի տան երդկիցը ղալմաղալի ձենա գալի, երդկովը մտիկա տալի, տենում էդ տանը քեփ, ուրախություն, դապ, զուռնա, դու մի ասի, ատե հարսանիքա ալնում, ալբիալը դառնումա մի կարմիր խնձոր, անկնում դուս թազափեսի կոգը։ Թազափեսեն մնումա արմացած, թե որ դյան վեր ընկավ էդ խնձորը, վերա ունում, ֆոտ քաշում, ձեռին հազացնում։ Ուստի ամալ աջալը որ կտրվումա, ինքն էլ ենսհաթը աշխա դառնում, սազը ձեռին, մնում էդ հարսանքատունը։ Աշխ չեք ուզում, հարցնումա, խիչ ենք ուզում, ասում են, արի նստի մեզ համար հաղ ասա։ Աշխը գալիսա կոմքից վերևը թազափեսի կողքին բազմում, սազը քոքում, որ սազին չեր տալի, հեննեն կլկլացնում, հաղ ասում, սա հարսանքատունը նրա ձենը վեր էր ունում, դմդմբում, զնգզնգահար գալի, հարսանքավորը քոմմա մնացիլին հայլ մայլ նրա ձենին, սազ ածելուն, ամեն դհից փող էր, որ շպրտումին նրա աղակը, համա որ ասես ոչ միննելա չեր վեր ունում։ Բա ինչ ես ուզում, աշխ, հարցնումա թազափեսեն, մեզ ես քամ ուրախացրիր, քեֆ շանց տվիր, ասա տենամ սիրտդ ինչ ա ուզում, բերեմ տամ։ Թազափեսեն սաղլնի, ասումա աշխը, բաս որը տենց ա, զատ չեմ ուզում, էդ ձեռիդ խնձորը տու ինձ, բոլա։ Թազափեսեն աշխի խաթրը չի կոտրում, վերա ունում խնձորը տալի նրան, նա էլ ձեռից նառնումա, ուզումա կողի բերանը ուտի, խնձորը ենսհաթը դառնումա մի բուրը կորեք, շաղ անցնում գեննին։ Աշխը տենումա խնձորը դառավ կորեք, ինքն էլ ալբիալը դառնումա աքլոր, վրա հասնում շաղ անցած կորեկը մին մին, կտկտալեն հավաքում ուտում,
Dumiasi, mi hat korek, manatsatsa alnum, mi margi mashki michi. Mashki michi tsa et koreka, dusa gali darnum kuz. Vara hasnum aklorin, ternu tega hechtum, archum yalla darnedus. Harsankavore komma, manatsilin sarats matik anelun. Te esinch bassa. Իրանց աչքի աղաքին իսինչ թավուր բաներ են ըլնում։ Կուզը ակլորին, որ արխումա, տանումա գեղիցը դուս մի չոլ յաբանի տեղ, ատե մի խոր ֆորա քանդում, դրան կծում մեջը, ֆողը վրա տալի։ Ինքն էլ յետ իսանա ըլնում, ընկնում ճամփա դպա օխայ բաբու ամարաթը։ Գալիսա հասնում են ջրի ղրաղը, սկվում ջրի տակը, էթում օխալ բարու աղջկա կուշտը։ Աղջիկը տենալու բաշտան վազումա փաթթվում տղի ճտովը։ Տղա, ասումա, նոր ես քունն եմ, դու իմը։ Նոր ըստե տղեն նստումա աղջկանը մին-մին, տեղը տեղին իր գլխով անցկացածը նաղլանում, ոնց որ ես ձեզ նաղլարի։ Էննա քոչ բարխանա անում, օխայ բաբին ինչ ուներ չուներ, մալ դովլադ հարստություն խազինա, քոմա կիտումա բարձում ձիանիքը, աղջկանը վերունում, ընկնում ճամփա դպա իրանց գեղը։ Գալիսա գալի շատն ու քիչն աստոց գիտա, հասնումա իրանց գեղը, հեր նումերը տղին, որ տենում են, ուրախանում, աշխարով մին են ըլնում, տղի թշերը պաչում, պաչպչորում, ասում, խոսում, աստիան, ընդիան, երկեն ու բարակ մասլահատանում։ Նոր տղեն ըստե, օխայ բաբու աղջկա հեննա պսակվումա, օխտն օր, օխտը գշեր հարսանի կլնում, ինչ քեփ, ինչ ուրախություն, որել հալ ու հեսապ չկար։ Նրանք հասան իրանց մուրազին, դուք էլ հասնեք ձեր մուրազին։